Ինչ ես անում? Զանգում եմ մերոնց, որ գանք ես դուր շպրտեն ստանից. Հրդա հանգիստ պայի կես, հա? Հանգիստ պայի, որ երեխենը լիրան լավսկա։ Ինչ հոգատար հայր ես? Մենակ երեխո հանդեպ չէ։ Կո հանդեպ էլ, բայց ինչ անեմ, որ չես գում։ Լսի այ խելագար, ես քեզ հետ չեմ կարող նյարդեր քայքայել։ Հայրս իմ անդանոցումով ես սիրտ չունեմ քեզ հանդուրժելու, դուրս գնա, հա? Որ չգնամ, ինչ ես անել։ Ես կգնամ տանից։ Հալը փորձի։ Կարո՞ւմ հասկանում ինչի համար այս ամենը։ Չեմ ուզում քեզ մենակ թողեմ, ասեցի արի գնանք, հետս չեկար, ես եկա։ Ոնց եկար, նենց էլ կգնաս։ Ես ղի ես դու, որ դու չես ուզում, որ ես գնամ։ Ինքնահավան ապուշ ես դու, Սպարտակ։ Քեզ չգիտես խի թվում է, որ դու միշտ քո ուզածով պետք է վարվես, արհամարելով մարդկանց զգացմունքներն ու իրողությունները, որոնք հնարավոր չի անտեսել։ Գիտես չէ, ոչ մի բան այս օրերին ինձ չէր կարող ուրախացնել, ոչ մի բան տրամադրությունս չէր կարող բարձրացնել, բայց ոչ օրերի մոտս ապրելու ցանկությունը առաջացել նպատակ, հուսով հետ քո հղիությունից։ Չես ինձ մեղադրում, ես մեղավոր եմ, որ ուզում եմ ձեր հետ լինել։ Իմ հույսն էլ Հենրին էր, բայց դու ինձ կտրացիր երեխոց։ Պապ, գնաց ես։ Բալես, նոր տուն եմ բարձրանում։ Պապ, ես քեզ բան պետք ասեմ։ Էդ ինչ ես շշուկով խոսում։ Որ մաման հանկարծ չարթնանա։ Ես, մաման որ քնածա, դու ինչ ես արթում։ Չեմ կարողանում քնել, պապ։ Քունդ փախել է, որոշել ես ինձ զանգես։ Քեզ զանգել եմ, որ բան ասեմ, բայց դու չպետք է մամային խաբար տաս, ու ինքը չպետք է անցանի, ոնց որ ուզում ա։ Ինչ է ուզում անի մաման։ Ասում է, որ գնանք Ամերիկա։ Ի՞նչ։ Ի՞նչ Ամերիկա, այ բալա։ Նորից վերադառնանք Ամերիկա, բայց ես ուզում եմ քեզ հետ մնալ։ Գիտեմ, որ ցերեկը մոտդ շատ մարդ է գալիս, դրա համար գիշերն եմ գալիս, որ քունը թսկեմ, բացակայությունս գոնե լրացնեմ։ Բալես, կարող է քոնը տանում, ես էլ հախոսում խանգարում եմ։ Բալայան յուրին որոշել է օգնի Սաթենին։ Ով կարող էր պատկերացնել, որ Բալայան ընտանիքը այսպես քարուկանդ կլինի։ Յուրա, ես որպես ընտանիքի մայր փորձել եմ անել այն, ինչ ճիշտ եմ համարել։ Թե ինչքանով եմ սխալվել, ինչ շրջապատող մարդիկ կարող են ասել, սովորաբար մենք դժվարանում ենք մեր սխալները տեսնել։ Արենա, դու իմաստուն կին ես, և եթե Բալայանների ընտանիքը դեռ կա, կարող ենք տեսնել, դա քո շնորհիվ է, և մենք պետք է քեզ երախտապարտ լինենք և շնորհակալ։ Ոչ, ինձ չէ, պապային։ Պապան հիվանդակին ձևով էր պահում ու պաշտպանում մեր ընտանիքը։ Հայրս ինձնից հիասթափված հեռացավ, բայց եթե ինձ բախտ է վիճակվել ապրել, ապա ես պետք է վերականգնեմ Բալայան ընտանիքը։ Դու այդպես էլ չսովորեցիր ապրել քո ցանկությամբ, իսկ այն, ինչ պապան էր ցանկանում,
դա քեզ երջանկություն չէր բերում։ Միգուցե այն ինչ ունեի, հենց դա էր իմ երջանկությունը, որը որ ես չէի հասկանում։ Յուրա, դու պետք է գնաս։ Իսկ եթե մնամ։ Ալո։ Ես քեզ շնորհակալ եմ։ Ինչի համար շնորհակալ։ Սաթենի հետ խոսելու համար, քո պատրաստակամության համար։ Մի խոսքով շնորհակալ եմ, ու ես գիտեմ ինչի համար։ Մարդկանց բարությունը, լավ արարքները ես գնահատել գիտեմ։ Ես միշտ պատրաստ եմ օգնել թե քեզ և թե այն մարդկանց, որոնց դու ես ցանկանում օգնել։ Յուրա, եթե մնալու ես, ապա տեղավորվիր բազմոցին, ես գնամ երեխեքի մոտ։ Կներես, հազարանգամ կներես, որ ուժամի եմ զանգել, բայց ես ուղղակի ուզում եմ իմ շնորհակալությունը քեզ հայտնեմ։ Ուրախացավ։ Ոնց որ։ Հաստատ քնած էր։ Քնաթաթախ։ Չհասկացավ զանգիտ կարևորությունը։ Վաղնոր կհասկանա։ Ինք հետպիսին է։ Կնաս չէր, կնոչ հետ էր։ Ես որոշեցի չխանգարեմ, հետո իմ աստ չկար խոսելու։ Ես կմնամ այստեղ։ Յուրա, չեմ հասկանում, ինչի համար։ Ուզում եմ թորներիս մոտ լինել։ Քեզ մոտ լինել։ Ինձ մոտ մնալու կարիք ոչ դու ունես, ոչ էլ ես, ավելի լավ է գնաս որդուդ մոտ։ Որդուցս վիրավորված եմ։ Իսկ ես ու դու այ իրականում շատ ենք ուզում, որ միմյանց մոտ լինենք, որովհետև երկուսս էլ մենակ ենք։ Աղքին քավորից բան չէր մնացել։ Տենց է ֆրիկ, հիվանդությունը բոլորին խեղճացնում է, բայց արի չմոռանանք, որ ինքը հիվանդանությունը գտնվում ուսալի ձեռքերում։ Աստված ձանը դլսի վիդյոք ջան։ Պետք չի հույսը կորցնել, իրեն վատ բան չի լինի։ Չես հիշում տանուին, որ ճանապարհեցին կավորի հետ, ինչ վատ էր։ Խրա ասում ես վիճոք, այդ մարդը այդքան լավ բան արել, ինչի աստված իրա դեմը չի բերում, դեռ այնտեղ պարկածել էլ են կիսատ մնացած եկեղեցու դարդներ քաշում։ Ռիկ ջան, դու ասիր, որ ես չեմ կրակել, ասիր, որ չեմ խափել իրան, չեմ դավաճանել, ես էլ արել եմ, որ իրան օգնեմ։ Ասացի Կարոն ջան, ասացի, ուրախացավ, նեղվավ, որ մինչև հիմա չի կարացել քո համար մի լավ բան անի։ Ահ, պապայի գերեզման, մի խոսա, սիրտս լցվում է։ Բարո, Վիտուշը, ես մաման ուրա։ Մտել է բժշկի մոտ։ Կարող է պապայի վիճակը վատացել է, դրա համար ցանկացել է խոսել։ Հա, մամ, ինչ եք խոսել բժշկի հետ։ Կարուրկին ջան, խոսեք, որ մենք էլ անտեղակությունից սրտաճակ չլինենք, լավ։ Բժշկն ասաց, որ ԵԿԳ-ի պատկերը փոխվել է։ Ձեր հոր մոտ զարգանում է առաջնային պատի ինֆարկտ։ Պետք է անհապաղ կարոնարոգրաֆիա, ինչա, դրա պետք տանեն, ու շատ հնարավոր է, որ ստենդավորեն անկախ իրավիճակից։ Արի, մամ ջան, արի նստի։ Ես
ձեր հոր սիրտը չի դիմանա, իմ ճանուլի սիրտը չի դիմանա. Այ բալա, բալա, ինչքան շատ եմ սիրում երեխա, ոնց եմ ոգևորվում են մտքից ուրիշ երեխան, թե ես ինձ պարգևում է։ Բաժանվեցինք, որովհետև ուզում էի ինչքան կամուրջ կար մեզ կապող այրեի, իսկ արդյունքում արի ուտես, որ նոր կամուրջ կցվեց, որն էլ դու էիր ուզում այրեիր։ Լավ քնեցիր։ Մինչև որ չմնացիր քո ասածին։ Նա ինչ էիտ մտածում, որ պտի քնես, ես էլ էլ եմ գնա։ Ողջ գիշեր արդուն ես անցկացրել։ Հա, նստած մինչև լուսի անում էի քեզ նա ու մտածում։ Թե ինչ ես մտածել, ավել լավ է չասես։ Ինչ մի վատ բան ասի, որ այդենց անութներդ խառնի իրար։ Արը երազները իտեսնում, որոս հետ կապված, դու գնա, որ ես էլ պիտի գնեմ հիվանդանոց։ Պարտադիրակ ու գնալը։ Հակի ես կեզ կտանեմ։ Սպո, սա նորմալ չի։ Են կյանքով, որը որ մենք ենք ապրում, սա նորմալ չի։ Մենք չենք կարող իրար այսքան մոտ գտնվել։ Հասկանում եմ, ճիշտը ես կյանքը աննորմալ է, ոնք էլ աննորմալ արարացնում ենք։ Երևի մեզ մնում է սովորել ապրել առանց իրար ու իրար ներելով։ Առանց իրար։ Հա, ինչի ես զարմանում, օրեր առաջ մենք դրա նախ հիմքը դրել ենք, բաժանվել ենք, ու ես մի շատ լավ բան հասկացա, որ դու ինձ չես սիրում։ Ապշե չեմ սիրում։ Նորից հիշեցիր ինձ այն ժամանակ, երբ իմացար, որ հղի եմ։ Ինչ բացատրություն կտաս սրան։ Եթե իմանայի մենակ չես, ավելի հանգիստ կլինեի, կամ էլ ընդհակառակը։ Մամ, ես քեզ հենց հիմա ամեն ինչ կբացատրեմ։ Ինչ կա է բացատրելու, յանի մերդ ինչ չգիտի։ Ավելի վատ, որ ճանաչում եմ, գիտեմ ով ես դու, ինչ տեսակ կենթանի ես, իսկ այմ աղջիկը ոնց որ չգիտի ով ես դու ու ինչ ընդունակությունների տեր ես դու։ Ելի աղջկա դքսի չտաս վրես։ Գնա։ Էմիլի, սա այն մարդն է, ով մի քանի օր առաջ հրապարակավ հայտարարում էր, որ դու ինչ էլ որ անես, որ աշխարհն էլ փուլ գա, դու երեխու երես, չես տեսնի։ Մամ, ես դիտեր դու երեխա չես, որ վազում ես մորդ մոտ արդարանաս։ Երբ դու ինձ ստորացրիր ու դեն նետեցիր, թողեցիր առանց ձերուխու, այդ ժամանակ ընտանիքս կողքս էր ու ինձ գրկաբաց ընդունեց։ Ես պիտի ընտանիքիս հավատարիմ մնամ, ոչ թե քեզ, որ էսօր կողքս ես, կարող ավաղի երեսիս չնայես, այս երեխուն էլ վերցնես ու փախչես։ Եկել եմ հորդ իրերը տանելու, այսօր վիրահատում եմ։ Եվ ես չեմ ուզում որևէ բառ լսել քիչ առաջ տեսած այն կենթանու մասին, եւ չեմ ուզում իմանալ, թե նա ոնց է հայտնվել այստեղ։
Պապային վիրահատում են նա։ Ես քեզ հետ գալիս եմ։ Աղջիկյան, ծանոթացին Հայրինը, նա քեզ հետ կմեկնի Գերմանիա։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Կարծում եմ պատվով դուրս կգանք մեր առաջա դրված խնդրից։ Կարևորը վստահիր դու ինձ։ Աղջիկյան, Հայրին կօգնի քեզ, դու ոչ մի բանի կարիք չես ունենամ, բոլոր խնդիրները նա կլուծի, և ինչքան որ անհրաժեշտ է, նա կմնա Գերմանիայում քեզ հետ։ Իհարկե շնորհակալ եմ ձեզ հոգատարության ու անհանգստության համար, բայց ես մենակ էլ կարող եմ գնալ։ Ծնողներս արդեն տեղյակ են ու ինձ մենակ չեն թողնի։ Դուք միայն օգնեք ինձ այստեղից մեկնել։ Աղջիկ ջան, ես անկես լինեմ։ Առաջին հերթին ես մտածում եմ իմ որդու մասին։ Նա պետք է հանգիստ լինի քեզ համար։ Իսկ որպեսզի նա հանգիստ լինի, դու պետք է լինես վստահելի ձեռքերում։ Իսկ մեր Նայրին շատ վստահելի անձնավորություն է։ Նա քաղաքը ամեն հարց, սկսած ֆինանսականից վերջացրեց ամեն մի մանրուք։ Դու ընդհանրապես ոչ մի բան հետ գործ ունես։ Ես ինձ ուղղակի վատ եմ զգում, որ ձեզ այսքան անհանգստացրեցի ու նյութական վնաս եմ պատճառում այսքան։ Աղջիկ ջան, ես սա մեծ սիրով եմ անում ու էլ եմ կրկնում։ Ես սա անում եմ տանոյի համար, երկրորդ ինձ համար եմ անում։ Ու ինձ հաճելի է գիտակցել, որ փողը կարելի է օգտագործել ծառայեցնել մարդկային կյանքը փրկելու համար։ Իսկ երբ ենք մեկնելու։ Այսօր զանգել եմ, պայմանավորվածություններ եմ ձեռք բերել, կհասնեք այնտեղ, Նայրին միանգամից քեզ կտեղավորի հիվանդանոցում։ Իսկ տանուին կհասցնեմ հրաժեշտ տալ։ Այ մանամ, հրաժեշտը տխուր երևույթ է, պետք չի ճանապարհ ընկնել տխուր դրամատրությամբ։ Շնորհակալություն։ Մամ, Սպարտակը տուն մտավ առանց իմ թույլ տվության։ Էմիլի, հորը ծանր վիրահատություն է սպասում։ Ամենաքիչը, որ ես ուզում եմ ես աշխարհում լսել, դա Սպարտակ բառն է։ Բայց դու չպետք է մտածես, որ ես այն նրան տուն թողել։ Տուն չէր թողել, բայց մինչև լույս պահել էր քեզ մոտ։ Քունը դեր հսկել։ Մամ, ես չկարողացա նրան դուրս հանել։ Այս կյանքում, երբ մի բան չես ցանկանում անել, օգնությանը հասնում ամենատարածված բառը։ Չկարողացա։ Դու ինձ ես մեղադրում։ Ես քեզ չեմ մեղադրում, նորից եմ շեշտում, իմ գլխում միայն հայրը տա։ Ես Աստված եմ կանչում, որ նրա վիրահատությունը լավ ավարտվի։ Իսկ թե Սպարտակը քո ոտքերը կհամփուրի, թե շուրթերը կհամփուրի, դա իմ մտածմունքների շրջանակից դուրս է։ Անվերջ երախոց էր խոսում, անգամ ուզում էր ինձ իր հետ տանել, որ ինքն էս երախոն մոտ լինի, ես էլ Հենրին։ Կարող ես չպատնել, միշտ ինձ տեղյակ ա պահել, բայց որ Սպարտակը մեր տանն ա գիշերել, տղաս դրանից անտեղյակ էր։ Նա վարվում ա այնպես, ինչպես Սիրանը հարմար։ Երևում ա, մի քանի օր առաջ ամուսնա լուծվեց, այդպես էր մարդն ուզում, հիմա էլ եկել ա գիշերը հետը տա քնել, ըտենց էլ պետք ա լիներ, մարդուն այդպես էր պետք։ Մամ, բայց դա չի նշանակում, որ ես ու ինքը միասին ենք լինելու, դա փակված հարց ա։ Ինչի միասին լինելու առաջարկելը արել, չնայած եթե ամբողջ գիշեր միասին եք եղել, սպասելի է, որ այդ առաջարկն էլ կանի։ Մամ, բոլորին էլ պարզ ա, որ մենք էլ երբեք միասին չենք լինի։ Երբեք, երբեք, հիմար բառ ա, որը սիրում են կանայք օգտագործել։
ավելի բարդացավ, սպասել հնարավոր չէր։ Բարև, հաստորեն մեր ցանկությունները համընկան ու դու էլ խոսելու բան ունես ինձ հետ, ես էլ բավականին լուրջ խոսելիք ունեմ քեզ հետ։ Ասեմ ավելին, մենք նույն հարցն ենք քննարկելու։ Միթե։ Յուրան, ես երեխուս գոյության մասին 8 տարի չեմ իմացել, քո շնորհիվ։ Ու թույլ չեմ տա, որ երկրորդ անգամ նույն բանը դու անես ու մեզ բաժանես իրարից։ Պարզա։ Հաստորեն Ժակլինան ինձնից առաջ ընկավ ու քեզ ամեն ինչ պատմել է։ Դու խելացի կին ես։ Ինչպես կարող էիր մտածել, որ ես կհամաձայնվեմ, որ մեզ բաժանես իրարից։ Հասկանում ես, Արտուր, Ալիկը մտավ իմ կյանք, գույն լցրեց և… Սիրահարվեցիր դու։ Սիրահարվեցի, թե սիրեցի, դա կարևոր չի։ Կարևոր այն է, որ ես զգացմունք ունեցա ու հիմա չեն քննարկում, ինչ զգացմունք էր, սեր էր, թե սիրահարություն էր։ Նորմալ մարդ չէր մնացել, այդ ապրանքին պետք է սիրեիր։ Բոլորս էլ սխալվելու իրավունք ունեն։ Հիմա ես դա չեմ քննարկում, Իրան, դու բացեցիր այդ խոսակցությունը ու ինձ հետաքրքրում է աղջիկս։ Եվել, որ մենք պետք է միասին լինենք, անբաժան։ Հաստորեն, դու չես էլ թույլ տալիս, ես կիսվեմ քո հետ, պատմեմ իմ վիճակի մասին, ինչ հետս կատարվում։ Իրան, ինչ իրավիճակ էլ ներկայացնես, միևնույն է, իմ որոշումը չի փոխվի, դու աղջկաս չես տանի իմ մոտից։ Արտուր, հասկացի, սա միակ տարբերակն է, որ Ալիկին մոռանամ, սթափվեմ, ինչ-որ նոր կյանքով ապրեմ։ Չես հասկանում, որ ինձ պետք է գնալ որոշ ժամանակով, բայց ես անպայման կվերադառնամ։ Աբա ոնց, որոշ ժամանակով, ճիշտ է, դու տոնց էլ պետք է ասել, որ իմ համաձայնությունը ստանայիր։ Չի ստացվի, չես տանի երեխան մեկը։ Չես ուզում ինձ հասկանաս, մերոնք գիտես Ամերիկայում են, շատ շուտվանից իրար չեք տեսել, կարոտել ենք, քույրս, մայրս, հայրս, իրանք են մեզ կարոտել, մենք էլ, ես էլ Ժակլինն էլ, կգնանք, որոշ ժամանակ կմնանք ընդեղ, բայց անպայման վերադառնալու նպատակով, հավատեմ։ Ժամանակը խնայիր էլի, ովքան ապուշի նման եմ, ինչ էլ ասես, միևնույն է, իմ որոշումը չի փոխվի, ու ես չեմ թողնի երեխային տանես։ Ես ճիշտ մոտեցում եմ քեզ ցուցաբերում ու ակնկալում եմ քեզնից նույնը ստանամ։ Որն է ակնկալածը ճիշտ մոտեցումը։ Այն, որ ասեմ երեխուս տար, քիչ էդ ամերիկաները, հա, էդ չկա տենց բան։ Պարզա, հաստորեն մոռացել ես, հա, որ ոչ մի թղթի տակ գրված չի, որ դու երեխու հայրն ես։ Հաստորեն անցանք թուղթ ու թանակին։ Դու ես տիպում։ Երում եթե տենց ես ուզում խոսաս, լսի ուշադիր, էլ չեմ կրկնի։ Ոչ մի դեպքում, ոչ մի պայմանով, ես քեզ թույլ չեմ տա, որ ինձ ու երեխուս իրարից բաժանես, առավել ևս, որ դա ոչ երեխան ա ուզում, ոչ էլ ես, հասկացար։ Ժակլինը բարկացնում ես, ուր էր այդ հայրդ, եվ որ մենք դժվար ճանապարհ էինք միասին անցնում։ Խնդիր կա։ Ոչ, որ զանգեմ ձեզ չեմ խանգարի։ Բնավ։
Դու չես պատկերացնի ինչքան եմ ես ուրախանում, որ քո համարն եմ տեսնում։ Թող երկար տևի այդ ուրախությունը, որ մինչև մեր հաջորդ հանդիպումը այն քեզ բավականացնի։ Իսկ երբ լինելու մեր հաջորդ հանդիպումը? X ժամանակում։ Ինչ ասացիր? Արի չխաղանք ժամանակի հետ, չխառնվենք Աստծո ու բժիշկների գործին, երբ բախտ կվիճակվի այդ ժամանակի կհանդիպենք։ Ես քեզ լավ չեմ հասկանում։ Պապատ չի ասել, որ ինձ ճանապարհում է Գերմանիա։ Պապայիս հետ ձեր շփումը ոնց որ ավելի երկար է։ Դու իմ հարցին պատասխանի, երբ ես մեկնելու։ Այսօր։ Ես արդեն ճանապարհին եմ։ Բայց դու մի անհանգստացիր, հայրդ ինձ այդ մարդա դրել, ինքը հոգ կտանի իմ մասին։ Համելա, ծնողներս արդեն գիտեն ինձ միանալու են։ Դժվար էր, բայց ես խոսել եմ նրանց հետ արդեն։ Մի րոպե չհասկացա, դու մեկնում ես առանց ինձ հրաժեշտ տալու։ Այդպես ճիշտ էր։ Դու լռիր։ Տանամ։ Այդ ոնց ես ինձ առանց հրաժեշտ տալու մեկնում։ Վախեցա քեզ հրաժեշտ տալուց։ Եթե ես մեկ անգամ էլ քեզ ոչ լավ վիճակում տեսնեմ, հիվանդանոցում կարող էլ չկարողանայի մեկնել։ Սաթեն, սենց էլ լավ չի։ Ավել լավ ասենց քան հրաժեշտով։ Քեզ լավ նայիր, ապաքինվիր ու հիշիր, որ դու ինձ միշտ պետք ես։ Նույնն էլ քեզ եմ սիրելիս պահանջում։ Առողջանալուն պես ես հանկարծ չկասկածես, կգամ կհասնեմ քեզ։ Տաճան նրա համար կարող ես չանհանգստանալ, նա ապավ ձերքերում է։ Վերջ-վերջո դու պետք ա քո մասին մտածես։ Իսկ ես նրան թույլ չտվեցի, որպեսզի գա ու հրաժեշտ տա։ Ես քեզ շնորհակալ եմ քո արածների համար, բայց դա քեզ իրավունք չի տալիս, որ դու խառնվես իմ կյանքի մեջ ու իմ փոխարեն որոշումներ կայացնես։ Լավ, չփորձես կառավարել կյանքս։ Ես առողջանալուն պես կմեկնեմ ու Սաթենի կողքին կլինեմ։ Դու վախենում ես, որ մենք իրար հետ չհանդիպենք էլ։ Իմ մեջ էլ կա այդ ոխը գրողը տոնի։ Ես ինչ-որ չեմ տեսնում։ Ինչու չես տեսնում, հա՞։ Ֆրիկին, Միշես, Վիտուսին, Կորյոնին, նույնիսկ քորոդս կողեմ ոստիկանները չկան։ Դու ինձ կարող ես ասել, ուրեն անհետացել իրանք։ Մամ, դե իմ սիրտը սկսում է վատ բան ինձ հուշել։ Կարող է ինչ-որ վատ բան ա եղել։ Մամ։ Ինչը մամ, մի բան պետք ա եղած լինի, որ ես բոլորն ես ուրեն անհետացել։ Մամ, սպասի, գնամ հարցնեմ։ Կամ օդանավակայանում ես, կամ էլ արդեն օդանավ ես բարձրանում։ Դու հանգիստ եղի, հանգիստ գնա, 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 չմտածես, ես անպայման գալու եմ քո հետևից։
Հասրեն թշնամիները հարազատներից ավելի հաճախ են հանդիպում։ Մեզ չի, որ ես տեկել եմ որպես թշնամի։ Չէ, սպասում քեզ տեսնեի էստեղ։ Ինձա, որ ես է չէի սպասում, որ կգամ ստեղ։ Բա, ինչ եմ ասեք է։ Ինչ եմ եք է։ Եկել եմ էլի։ Աղբել չգիտեմ խի եմ եք է, չգիտեմ ճիշտ է իմ գալը, բայց եկել եմ, ինչ ես ուզում։ Այստեղ միայն ես եմ։ Քեզ ոչ մեկ չի կարա ստիպի, որ դու մնաս այստեղ։ Հանգիստ ու հեշտ կարաս հեռանաս։ Հեռանամ։ Ինձ արժի որ։ Դու պետք է իմանաս։ Ես քեզ այդ առումով օգնել չեմ կարող։ Ես չեմ եկել, որ դու ինձ օգնես։ Այդպես։ Նորից նույն հարցն է ցակում։ Թե ինչի համար ես դու իմաստեղ։ Ինչի համար ես եկել։ Էլի փրկեցիր, բայց թող ժամեր չտևեն, կյանք դուր նրան, երկրորդ կյանք դուր նրան, սխալներն ուղղելու համար։ Քավորկին ինչի ավ առանձնացել, ինչի գալի մեր հետ ուրախանանք։ Ես էլ եմ էդ ասում, բժիշկներ ասացին, որ սպասվածից շատ ավելի լավ անցել։ Ես չել կասկացում, որ շեֆս ապրելա, ես շեֆիս ցավը տանեմ։ Մի շուր ես գնեմ։ Մոտենամ մամային, հասկանամ ինչ ա եղել։ Պարզ չէ ինչի առանձնացել, ուզվել ա։ Մենք բոլորս ենք ուզված։ Բայց քանի որ ամեն ինչ շատ լավ ա անցել, հիմա գրանք ուրախանանք, ու այդ ուզմունքից էլ հրաժարվենք։ Վիրահատությունը լավ անցել։ Միչև բժիշկը դուրս եկավ, ես էլ գնացի են աշխարհ, ու ոնց որ դեռ հետ չեմ եկել։ Հուսահատ էինք։ Նայում էի ոչ մեկի աչքերում, հույս չէի տեսնում, ու ինքս ինձ ասում էի, դու պետք ա հավատաս, ջան տամ, թե չես տառապ։ Մի կյանք եղածն ինչա, որ աստված իմ ընկերոջը չտա։ Տառապանքի դատություն եղավ, մամ, այն վտանգը, որ կար, էլ չկա։ Կյանքը քիչ բան կարող ա սովորացնել նրանց, ովքեր տառապանքներ տանել չգիտեն։ Բայց այսքան տառապելն էլ մի բան չի։ Մենք, որ տառապանքի շղթան գցել ենք մեր պարանոցը, ու քայլում ենք, ու թե ինչքան է տենց կքայլենք, երբ ուժասպարտ կլինենք, չգիտեք, աստված գիտի։ Տենը ոնց կլինի Երևան։ Մերսի աղբերս, որ ես շատ ծանր ժամանակաշրջանում ինձ հետ էիր։ Իմացի, որ տանուն էլ ա զանգել ու հետաքրքրվել, ամեն վարկյան։ Մերս, արի ես քեզ կճանապարհեմ։ Չէ, մի չէ ճանապարհեմ, ես ճամփեն չգիտեմ, դու մնա այստեղ։ Լավ բայ քեզ։ Դու… Ես ինչ։ Դու են մարդն ես։ Ով ստիպում հատես։ Հատեմ։ Այսյաս նայում եմ քեզ, ու տեսնում եմ ինչքան հատելությունը բխում քեզնից։ Բա քո մեջ ինչ կա, որ ինձ նայում ես, հա՞, ինչ ես զգում։
դու այդպես էլ չասացիր, ինչի համար ես եկել։ Որ բա ունեն այ ասելու կասեի, չգիտեմ խի եմ եկել, դրա մոր է սուս եմ էլի։ Այս ենց ենց իմա շոպվում ենք, բայց սարմանելի է, միջով իմա չեմ կարում հավատան, որ դու ես իմ դիմաց կանգնած։ Հի, հետ կան փոխվել է։ Չես հարցակվում, չես վիրավորում, քո վառավելությունները աչքս չես մոցնում։ Հայլ, զարմանալի է, չէ։ Շատ, շատ զարմացած եմ, այնքան զարմացած եմ, որ մինչև հիմա չեմ կարողանում հասկանալ քո գալու նպատակը։ Դու էլ սպոչան չես օգնում, որ հասկանամ, չես ասում։ Ապիս հոգի հանգստի օրը, եկեղեցում խիստ ձերկ մեկնեցիր։ Մինչև հետ կայլին գնալը ես կեզ բացատրեցի, թե ես դա իչի համար եմ անում։ Եա, ապիս, խնդրանք ենքան կարևոր էր կո համար, որ ինձ կո թշնամուն դու հաշտության ձերկ ես մեկնում։ Մահացող մարդու կամքը ինձ համար միշտ սուրպ է, իսկ ներելը մեծագույն արժանիք, որով ոչ բոլորն են պարավորված։ Նույս ինչ պարավոր տաղայա դիմացս պարկաց արա։ Պարդույ թավորված մարդ ես դու, Սպարտակ։ Դու ատում ես ինձ, իսկ իմ ատելությունը վերածվել է խաղճահարություն։ Որտեղ է ներելը մեծ գույն արժանիք է, որով ոչ բոլորն են փառավորված։ Չի արար, այմ եշխել կազախ եք ազաստել։ Ես են գլխից էլ վստահ էի, որ այդ ապուշը ընդհանրապես կապ չունի օրոստանության հետ։ Բայց ինչ էր վրեն վերցնում։ Յա, պարճի, գործի մանրամասնությունը չի իմացել։ Այդ ապուշին թվացել է, թե իրա շեֆն է կրակել, ինձեն ուզեցել է լավ տղա, հա, իրա շեֆին բերքի։ Իսկ նկանից որ ապուշ։ Դու գիտես ինձ ինչն է բարգացնում։ Քո անգործություն, Արթուր, ես տենչում եմ գտնել այդ մարդասպանին, ով որ կրակել է հորս վրա։ Իսկ դու ոչ մատիտ ես տալի, ոչ էլ գործ ես անում, ոչ մի քայլ չես անում այդ ամեն ինչը պարզելու համար։ Ես քայլեր ձեռնարկում եմ, ուղղակի կարճելու փաստ չունեմ, զացեպկա չկա, Յուրի։ Կա, ոնց չկա, մենք գիտենք, չէ, ինձ ենքից են կրակել, իսկ այդ ապուշը հենց վառվել է դրա վրա, չի իմացել ինչ զենքի անուն տա, ինչ ասի, ինչ զենքից ա կրակվել։ Ու, չես ասում, ինչ եմ ասում։ Արթուր, ես գիտեմ, թե ինչ զենքից են կրակել։ Հաբա, իհարկե գիտես, մենք միասին ենք եղել։ Մի րոպե։ Ո՞ւմ դեմ ես օգտագործել ես զենքը, հա՞։ Դե նոր ես օգտագործել ու։ Ես զենքի պրեմիերան, Արթուրով, որ հետ եմ փորձելու էի։ Բում! Հանկարծ չվախնաս, ապեր, էլ չեմ կրակի։ Ես գիտեմ, թե ով սպանել Սպարտակ Յուրովիչին։ Ո՞նց, ով։ Ալիկ Յուրովիչ, Բալայան աղբերիկը։